Ուզում եմ խոսամ այն զորավարժությունների մասին, որոնք տեղի ունեցան մոտ մի ամիս առաջ, սեպտեմբերի վերջ, հոկտեմբերի սկզբին, որոնք իրոք առաջի անգամ էին, այդ հայերեն մոդայիկ բառ է դառել, ասենք աննախադեպ, աննախադեպ, իրոք աննախադեպ էր, որովհետև մասսայական ռեզերվում գտնված մարդկանց են կիրառել։ Ինձ ասում են, որ մարսպետներն էլ տեղական, ասենք մարմիններն էլ են մասնակցել, այդ աննախադեպությունը դրա մեջ է, դե դա այնքան էլ այդպես չի, որովհետև մոտավորապես 4 տարի առաջ նմանատիպ զորավարժություններ եղան, զորախաղեր, որոնց մեջ, ասենք, ընդգրկված էին հրամանատարաշտաբային վարժանքներ էին, զորախաղեր, որոնց մեջ ընդգրկված էին նաև տեղական մարմինները, նախարարությունները տարբեր, էվակուացիայի հարցեր էր լուծվում, բայց այդ ամեն ինչը հրամանատարաշտաբային էր, և մասսայական մասնակցություն զորքերի այդ աստիճան մեծ չէր։ Մենք ցանկացած ժողովրդի նման ունենք որոշակի մարդկանց բարձր որակ, ես միշտ դրանց սերուցք եմ ասում, երևի հենց իրոք սերուցք են, դա կամավորականության մասին ա խոսքը, ցանկացած ազգունի կամավորականություն տարբեր տոկոսային հարաբերություններ ժամանակի հետ կապված հասարակության այդ պահին, ասենք, վերաբերվելուն այդ պրոբլեմին, որի շուրջ կամավորականությունը հավաքվում է։ Ուրեմն մենք ունենք, շահեկանենք ինչի պահով, մենք ունենք բացի կամավորականներից բարձր որակի մարդիկ, կապ չունի, որ իրանք այնքան էլ գրագետ կարողա չլինեն, կարողա, բայց հայրենասիրության տեսակետից, մարդասիրության տեսակետից տարբեր, ասենք, թեկուս ինվալիդներով զբաղվող, ասենք, կամավորականներ կարան լինեն, որբերով զբաղվող, մեր մոտ բավականին մեծ է, ասենք, այդ տոկոսը, դա իհարկե նաև կապված է դրա հետ, որ շատ գործառույթների պետության ձեռքը չի հասնում, երևի, ասենք, մեծ տոկոսը մեր կամավորականության նաև դրանից է, բայց այդ սերուցքից բացի մենք ունենք ևս մի սերուցք, որը դիրքապահներն են։ Ուղղակի դիրքապահները իրենք այդ իրենց բարձրունքում, ասենց պայմանական ասենք, երկար չեն դիմանում, երբ որ բանակա զորակոչվում երիտասարդը, իր մարդկային որակները բարձրանում է, որովհետև գալիս է բարձր գիտակցություն, ասենք, որ իր դեմը հակառակորդն է, ու այդ հակառակորդը մեծ հաճույքով արյուն խմի ոչ միայն իր, նաև իր մեջքի հետևը գտնված խաղաղ բնակիչների, և բավականին շուտ այդ երիտասարդների որակները այն աստիճանը բարձրանում, որ կարելի է իրանցով հիանալ։ Հետո երիտասարդը բանակից զորացրվում է, վերադառնում է տուն, և կամաց-կամաց հասարակության մեջ սպիտակ ագրավի դեր չխաղալու, ասենք, անհրաժեշտությունից դրդված, որովհետև սպիտակ ագրավ լինելը մի քիչ դժվար բան է, որ հասարակությունը, ասենք, քեզ չկծահարելով չսպանի, մարդիկ վերադառնում են այն վիճակի, որից դուրս էին եկել բանակ գնալուց, դառնում են սերի մասը, կարող է քյարթ սև շորեր և ցիցակ կոշիկներ չհակնեն, բայց իրենց մարդկային որակները սկսում է իջնել, նվազել հասարակությանը համապատասխանելու նպատակով։ Այդ զորախաղերի ժամանակ դու կարողանում ես մարդկանց կանչել, մոբիլիզացնել պետության այդ գործառույթները, որ ստիպողականի հնարավորություն ունի կիրառելու, հավաքներին հավաքելու, պատերազմական գործողությունների տրեյնինգներ անցկացնելու համար, դու կարողանում ես այդ մարդկանց տոնուսը, լավ մարդ, որակով մարդ լինելու տոնուսը բարձր պահես, և դրանից, ասենք, ոչ մի դեպքում հրաժարվել պետք չի, նկատի ունեմ, երբ որ պավեստք են գալիս, ցանկացած մարդ պիտի դրան արձագանքի նաև սենց, այդամ վերհիշեմ, այդամ սովորեմ որոշ բաներ, նոր տեխնիկայի միջոցներ կան, դրանց կարողա ծանոթանամ, վերհիշեմ ոնց է զենքը աշխատում, ոնց եմ ես զենքով աշխատում, բայց դրա հետ միասին
հակնել համազգեստ և զգալ քո բարձր տղամարդկային ֆունկցիաները, լինել պաշտպան։ Իսկ ես իրենց ասում, իրենց որակները բարձր է, նմանատիպ շատ բաներ կա, որ դիրքերում գտնված տղան շատ ավելի լավն է, կամ շատ ավելի լավ է կարողանում դրսևորի իր դրական հատկությունները, կամ խաղաղ պայմաններում բնակվողը։ Եվ այդ տղաներին պարբերաբար զորամաս կանչելով և զորախաղերի մեջ ընդգրկելով, մենք թույլ չենք տա, որպիսի իրենք բան լինեն, վերադառնան այդ նախաբանակային շատ ջահել վիճակի մեջ։ Իհարկե դա այդեն հատ խոսակցությունը, որ ես հիմա անում եմ, շատ քիչ է կապված մարտական գործի հետ, մարտական գործի այն հատվածը, որ ասեցի, դա վերհիշել, սովորել, եթե պետք է, բայց պետք չի մոռանալ նաև, որ բանակը կարա իր վրա վերցնի դրական ֆունկցիաներ, ժողովրդին առողջացնելու ֆունկցիաներ, բացի դրանից զենքով մարդը միշտ ավելի զգոն է, ավելի լուրջ է չափում, ձևում իր քայլերը, անմիջապես հենց քայլեր։ Երբ որ մենք զորախաղեր ենք անցկացնում և մակետները զենքերի տալիս ենք մարդկանց և պահանջում ենք, որ մշտական իրանց հետ լինի, նույնիսկ պահանջը տարածվում է նաև զուգարանի վրա, զուգարան գնալուց էլ պարտադիր հետները պիտի տանեն, դու կամաց կամաց սկսում ես նկատել ոնց է այդ մարդը այդ խաղալիքին լուրջ վերաբերվում և ավելի զգուշ է քայլում այն տարածքում, որտեղ եթե այդ խաղալիքը իր վրա չլիներ, ինքը կարար ասենք սավառնելով անցներ։ Կարճ ասած, հավաքներին մասնակցելը դա միայն կամավորների գործը չի, նույնիսկ կարելի ասել, որ կամավորներով կարելի էր առանձին զորախաղեր անել և ավելի շատ ասենք այդ կամ զորախաղերի մեջ իրանք առանձին բլոկ զբաղացնեին, ավելի շատ կարելի էր ռեզերվիստներին պարտադրելով բերել, իրենց օգտին պարտադրելով բերել, որ իրանք մասնակցեին այդ զորախաղերին։ Ընդհանուր զորախաղերից բավականին գոհ եմ, ճիշտ ասած, ես կարելի ասել, ով ես դու, որ գոհ ես թե չէ, բայց ես որոնց որ ցանկացած քաղաքացի, ում բանակը պարտավոր է պաշտպանել, ես գնահատում եմ իմ պաշտպանների այդ գործողությունը բավականին դրական, ճիշտ այնտեղ մի երկու բան վրիպումներ եղել է, որի մասին ես ում պետք է ասել եմ, բայց դրական բաների մասին ոնց կարելի է ձեզ չտեղեկացնել, որովհետև շատ տարբեր զրույցներ են ետում, քաղաքականացվում է շատ բաներ, որը որ չի կարելի քաղաքականացնել, և այդ զորախաղերը դրանցից մեկն է, բանակը ընդհանրապես իր գործառույթները և գործողությունները պիտի ապաքաղաքականանեն։ Զորախաղի պահով կարելի էր այսքանով սահմանափակվել մեր, մի կարճ ուրիշ բան էլ ավելացնեմ, որ թուրքերի զորախաղերի ինտենսիվությունը շատ ավելի մեծ է, քան մերը, իրենք փարկասում ենք այդքան չէ, բայց սկսել ենք շատ ասնել մեր զորախաղերը, զորավարժությունները, նաև ձմեռային զորավարժություններ վերջապես սկսեցինք անել, մի քիչ ասենք այդ պոպուլիստական մեր կառավարությունը համենայն դեպս հասկացա, որ կարելի չէ անհրաժեշտ է որոշ ոչ պոպուլիստական քայլեր անել և ձմեռային զորախաղեր, զորավարժություններ անցկացրել, չնայելով ընդրան, որ մեր երեխեքը կհիվանդանան կամ մեր երեխեքը կմրցեն։ Այդ շաբլոնը, որ թուրքը ձմեռը չի կռվի, գումարվում էր այն դրան, որ հանգարց ծնողները չմբոստանան, և ստացվում էր, որ ոնց որ մեր բանակը ձմեռը չգիտի ինչ բանը, ու մենք Սինգապուրի հետ նույն բանի վրա ենք գտնվում, Շիրատայի վրա ենք գտնվում, էկվատորին շատ մոտիկ ու ձունը չգիտենք ինչ բանը։ Փարկասո հետի այդպես չի, իրար հետ համագործակցելու, տարբեր զորքերի և զենքի տեսակների իրար հետ համադրելով, ասենք առաջադրանքները կատարելու, մենք իրենցից բա ունենք սովորելու, միգուցե այո այդ հարցում, միգուցե ոչ, բայց ուշադիր նայել իրենց զորախաղերին և որոշ այն սցենարները, որ իրանք մշակում են, հաշվի առնել մեր զորախաղերի մեջ, դա ինձ թվում է պարտադիր ու գլխավոր շտաբը համոզված են, որ դա անում է։
Այսքանով վերջ, բարով մնաք։